Բարի երեկո, հարգելի հեռուստադիտողներ։ Այսօր ուրբաթ է, և ես կրկին ողջունում եմ ձեզ կլոր սեղանին ձևաչափով մեր հերթական բազմազենք հնարքման շրջանակներում։ Հայ գաղափարախոս և զորավար Գարեգին Նժդեհ մի առիթով ասել է, որ պատերազմներն են օրորել մարդկության մանկությունը և ոչ խաղաղությունը, որը բնական վիճակը չի եղել, այլ պատերազմների կարճատև դադար միայն։ Համաձայնենք, որ ասվածը ճշմարիտ է նաև մեր տարածաշրջանի, այդ թվում Հայաստանի և հայ ժողովրդի համար։ Դեռ նախորդ թողարկման ժամանակ մենք խոսեցինք 1993 թվականի մարտ-ապրիլ ամիսներին Քյալբաջարի շրջանի ազատագրման մասին, իսկ այսօր արդեն խոսելու ենք 2016 թվականի ապրիլյան պատերազմի մասին։ Ապրիլյան պատերազմի մասին, որը նախորդ լայնամասշտաբ պատերազմն ավարտած հրադադարի մասին համաձայնագրից հետո երկու զորքերի միջև ամենամասշտաբային ռազմական ընդհարումներ։ Այսօրվա մեր հյուրերն են Արցախի հերոս, Արցախի Հանրապետության ազգային ժողովի պաշտպանության, անվտանգության և օրինապահպանության մշտական հանձնաժողովի նախագահ Ժաննա Գալստյանը, պաշտպանության բանակի շտաբի պետի տեղակալ գնդապետ Վիկտոր Արուստամյանը, որ ապրիլյան ռազմագործողությունների ժամանակ զբաղեցնում էր պաշտպանության բանակի օպերատիվ բաժնի պետի պաշտոնը, և Արցախի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպան, օմբուդսման, պետական գործիչ Արտակ Բեգլարյանը։ Պարոն Արուստամյան, ցանկանում եմ, որ զրույցը սկսենք ձեզանից։ Մեր պատմահայր Մովսես Խոյնացին ասում էր, որ չկա ստույգ պատմություն առանց ժամանակագրության։ Եվ ես պարտադիր եմ համարում, որ մենք մեր հեռուստադիտողներին ապրիլյան պատերազմը ներկայացնենք ժամանակագրական հերթականությամբ։ Խնդրեմ պարզաբանեք, երբ ստացվեց առաջին տեղեկությունը, տագնապի ազդանշանը և այնուհետև ինչ հերթականությամբ ծավալվեցին հիմնական գործողությունները։ Մեկից երկու սլոյս գիշերը ժամը մեկի շրջանակների մոտակայքում ազանգվեց Հուսեին ուղությամբ Ձևերսյոն խմբերի հայտնաբերման մասին դիտարկման համակարգի միջոցով, որ իցելնելով այդ ուղությամբ բանակի հրամանատարի կողմից հրաման տրվեց և անհրաժեշտ խմբեր, ուժեղացման խմբեր մեկնեցին այդ ուղությունները, և անմիջապես արդեն ուժեղացավ մեր կառավարման ռեժիմը։ Պաշտպանության բանակում անհրաժեշտ բաժինների ծառայության պետեր հրավիրվեցին ծառայության վայր և զորամասերի հրամանատարները։ Այնուհետև հաջորդ արդեն ազանգը, որը ինչ-որ իրադրության բարդացումներ, դա հյուսիսարևելյան ուղությամբ, Մարտակերտի ուղությամբ տեղեկությունները անհրաժեշտ, որ լարացուցիչ ուժերի դուրս բերման մասին, բայց ոչ այն ծավալի, որը գուշակում էր ինչ-որ պատերազմական խոշոր ծավալի գործողությունների մասին, այլ առանձին երկու տանկի լրացուցիչ, այնտեղ կրակի խտություններ բարձրացել որոշակի չափով, մի խոսքով այն էր, ինչ-որ տեստում էինք սկսած 2014 թվականից, Ձևերսյոն գործողությունների հերթական գործողություն, ականենտի կրակ, հերթական այդ նույն կրակի խտությունը, հրետանու կրակ, նույն կրակի խտությունը, որը որ եղել է և 16 թվականին և 15 թվականին զուգահեռ դրան, բանակի հրամանատարի կողմից ուրեմն ցուցում էր տվել, որ աստիճանաբար սպայական կազմերի զորանցային դրության, չնայած դրան, որ ինչ-որ գործողություն հստակ չէր դիտարկվում հակառակորդի կողմից, բայց միևնույն հերթին միջոցներ էին ձեռնարկվում, լրացուցիչ արդեն ուժեր և միջոցներ են դուրս բերում, հրետանային ուժեր, զրատանկային ստորաբաժանումներ, ժամը երեքի կողմ էր արդեն, ամբողջ բանակի գոտով մեկ, հրետան ու կրակը արդեն ինտենսիվությունը առավելագույն հասցնելուն պես, որոշում կայացվեց, որ զորամասերը դուրս բերել իրենց մշտական տեղակայման վայրերից, և ինքն էլ աստիճանաբար, որ հրետան ու կրակից պասպարված լինե և ամբողջ շարասյունները չխոցվեն միաժամանակ, և աստիճանաբար ստորաբաժանումները դուրս բերվեցին։ Այնուհետև առավոտյան արդեն ժամը 5-ի կողմերը ազանգ ստացվեց հարավային ուղությամբ հակառակորդի արդեն այդ ուղությամբ մխրշման մասին, և հետագա գործողությունները զարգացվեցին արդեն հիմնականում սկզբից հարավային ուղությամբ։ Հյուսիսային ուղությամբ առաջին գրոհը հետ մղվեց իհարկե, հետագայում արդեն ավելի խոշոր խմբերով զարգացվեցին այդ գործողությունները և նրանց հաջողվեց ի սկզբանե այդ դիրքին, որից հետո այդ դիրքը հաջողությամբ վերականգնվեց այդ գործողությունների ընթացքում։ Եվ արդեն առավոտյան ամբողջ բանակը զբաղեցրել էր իր պաշտպանության գոտին,
բոլոր զորամասերը արդեն գտնվում են իրենց պաշտպանության շրջաններում, որոշակի տեղ, որտեղ որ սահմանափակված էր վերախմբավորման և պաշտպանության հասնելու հարցերը, դա հարավային ուղղությամբ և հյուսիսային ուղղությամբ ուղղակի կրակի ինտենսիվության պատճառով, որտեղ որ ստորաբաժանումները հնարավոր չէր ծավալել այն պլանային տարբերակով, որը որ կանխամտածված էր։ Մյուս ուղղություններում և ամբողջ զրահատեխնիկան և ավտոտեխնիկան հասել է իր մարտական կիրառման շրջան։ Շնորհակալություն, պարոն Արուստամյան, մեկ երկու պարզաբանող հարց կուզեի տալ, որ ձեր խոսքից բխեց և նաև մի փոքր ավելի թույլատրելի սահմաններում բացելով փակագծերը, երբ ասացիք, որ առաջինը ստացել եք տեղեկություն տեսանկարանող սարքից ճշնամուն ընթերցման մասին, դա այն հայտնի ձայնագրությունն է, որ հետո արտահոսել է։ Շնորհակալություն, և երկու դիրքի հետ կապված, մինչև այսօր ժողովրդի շրջանում կա թյուրըմբռնում անպատասխան հարց, թե ինչու օգնություն չհասավ։ Իհարկե դուք ձեր խոսքում էլ քիչ առաջ նշեցիք, որ կար ճանապարհների խոցում, հրետակոծում, բայց կցանկանայի փոքր ավելի բացված տեսքով, ավելի պարզաբանված փարատեք հանրության մտահոգությունները, որ այդտեղ ոչ մի դավադրություն կամ կանխամտածված բան չի եղել, այլ խնդիրը օբյեկտիվ էր։ Չէ, իրականում օգնության հասած ուժերն են, դրանց միջոցով է հաջողվել նույն հյուսիսային ուղղությամբ այդ դիրքերը ամուր պահել, ինչ որ վերաբերում է հարավային ուղղության, այնտեղ հակառակորդը ամբողջովին այլ մարտավարությամբ նրան հաջողվել է շրջանցել մեր դիրքը և հանկարծակի հայտնվել այդ դիրքի շրջանում, որտեղ որ արդեն անմիջապես մոտակա մարտի են բռնկվել և արդյունքում ունեցել ենք անմիջապես դիրքի անձնակազմի կորուստ, որից հետո արդեն այնտեղ վերջում նշեցի, չէ, որ ամեն ինչ վերջում է արդեն ազանգվել հարավային ուղղությամբ, մինչ այդ որևէ հետախուզական տվյալներ, որևէ թեկուզ հայտնաբերման, շարժի հայտնաբերման, ձայն լսելու որևէ տեղեկություն չի եղել հարավային ուղղությամբ։ Իսկ ինչ որ վերաբերում է այդ ամբողջովին արդեն ուժերը ծավալելու, իհարկե այդ երկու ուղություններն են հենց, որ ամբողջովին չի հաջողվել այդ երկու ուղությամբ լրացուցիչ ուժերն ու միջոցները ծավալել այն ծավալով, ինչ կան, որ պետք էր։ Տիկին Գալստյան, հատկապես մեր արտաարցախյան հեռուստադիտողներին, երևի թե դուք առավել հայտնի եք, առաջին վաշտի հիմնադիր ժամանատար Աշոտ Բեկոր-Ղուլյանի ուղարկավորության ժամանակ ձեր խիստ սրտառուճ դամբանական խոսքով, և ըստ այդմ դուք մարդ եք, որ երկու պատերազմների վկան է, երկու պատերազմների ակտիվ մասնակիցն է, լինի դա թիկունքում, թե առաջնագծում։ Ինչ նմանություններ ու տարբերություններ կար այս երկու պատերազմների միջև, այդ թվում և կամավորագրման պրոցեսի միջև, որի անմիջական ականատեսն ու համակազմակերպիչն եք եղել դուք։ Տարբերությունը նա է, որ առաջի պատերազմի ժամանակ մենք չունեինք որևէ պատրաստված զինվոր, մենք մարտերի ընթացքում էինք սովորում մարտ վարելը, երրորդը մենք չունեինք այդպիսի սպառազինություն, ընդհանրապես մեր ժամանակ, առաջի պատերազմի ժամանակ մեր գրադի կայանքները մենահատ արտեր էին կրակում, բայց տարբերությունը ինչումն է, այսպիսի միանգամից զարթունք ու բոլորը ձգտեն գնան առաջնագից, մենք դա չենք տեսել։ Նու երևի ժամանակի առումով ասենք մեր պատերազմն էլ այսպես աեղել էլի կամաց-կամաց, ջոկատ, վաշտ, և այլը, այս պատերազմի ժամանակ կամավորականները դա մի ուրիշ բան էր։ Դա մի ուրիշ բան էր, էլ էտ կամավորականների ակտիվությունը կարելի էր համեմատել միայն 88 թվականի զարթոնքի հետ։ Այդ ոնց ոտ Հայաստանի բոլոր շրջաններից ոտքով բոլորը գալիս էին, հասնում էին Երևան, Թատերական հրապարակ, այդպես այս պատերազմի ժամանակ
հայ ժողովուրդը բոլորը եկան հասան առաջնագիծ։ Բացի դրանից, այստեղ կար մի ուրիշ շատ հետաքրքիր նոր բան։ Քանի որ ես ասում եմ, մենք առաջի պատերազմի ժամանակ ամեն ինչը գործողությունների ընթացքում էինք սովորում, անձամբ ինձ համար շատ զարմանալի էր այս պատերազմում երիտասարդ զինվորների ու երիտասարդ սպաների պահելաձևը։ Օրինակ, մեր ժամանակ, մեղքս ինչ թաքցնեմ, երբ որ մեկն ու մեկը մեզանից զոհվում էր, մենք շատ ծանր էինք տանում, ու բոլոր ընկերները բանը անպայման ուզում էին գնային, ճանապարհեին և անգամ հուղարկավորությանը մասնակցեին։ Այս հիմիկվա ջահելները սառնասրտորեն համբուրում էին իրենց ընկած ընկերոջ ճակատը ու գնում էին մարտը շարունակելու։ Դա ինձ համար նորություն էր, դա ինձ համար բացահայտում էր, ընդ որում շատ դրական բացահայտում, հպարտանոլու տեղ տվող բացահայտում էր։ Իդեպ քանակական ցուցանիշների մասին, կամավորների, հիշում եք թվեր, թե ինչ… Թվեր չեմ հիշում, բայց հիշում եմ, որ շատ ավելի շատ էին, քան մեզ պետք էր, քան մեզ անգամ պրոբլեմ էր, որովհետև զենքի, հագուստի, սնունդի և այլ, և այլ, և այլ, հարց կար, անգամ խրամատներում չէին տեղավորում, շատ-շատ էին, շատ-շատ էին, ստիպված, անձամբ ես երևի մի 3-4 ժոկատ խնդրել եմ, որ գնան, ասել եմ, մենք ձեզ կկանչենք, որ պետք լինեք, եղել այդպիսի բան, շատ-շատ էին։ Շնորհակալություն Տիկին Գալստյան։ Պարոն Բեգլարյան, մի հարց կցանկանայի պարզաբանենք, որը ձեր ներկայիս պաշտոնական լիազորությունների շրջանակում է գտնվում։ Ապրիլյան պատերազմի ժամանակ հակառակորդը թույլ տվեց ռազմական հանցագործություններ, եթե իրավական գնահատականը սխալ է, ուղեք խնդրեմ, և հայտնի է, որ իրավական համապատասխան գործընթաց է նաև ընթանում, համապատասխան միջազգային դատական պրոցես։ Ես ցանկանայի, որ դուք համառոտակի ներկայացնեիք այս ուղությամբ մահացած զինծառայողների հետմահ ու խախտված իրավունքների վերականգնման ու պաշտպանության ուղությամբ ձեր հաստատության, Արցախի մարդու իրավունքների պաշտպանի հաստատության ձեռնարկած միջոցառումներն ու քայլերը։ Այո, իրականում ռազմական հանցագործություններ, այսինքն պատերազմի հանցագործություններ են կատարվել Ադրբեջանի կողմից, և բոլոր փաստերը վկայում են այն մասին, որ դրանք անհատական, այսպես կետային բնույթ չեն կրել, այլ համակարգային բնույթ են կրել, քանի որ բոլոր ուղություններում, որտեղ կենթանի կամ զոհված մեր զինվորները կամ քաղաքացիականները գտնվել են ադրբեջանական զինված ուժերի վերահսկողության ներքո, նրանք ենթարկվել են խոշտանգումների, դիակապտությունների և այլն։ 31 դեպքից 27-ը, 31 հոգուց, որոնք վերահսկողության ներքո են գտնվել, 27-ի դեպքում արձանագրվել են նմանատիպ հանցագործություններ։ Այստեղ շատ էական է ընդգծել, որ 3 դեպքով միայն գլխատման դեպքեր են արձանագրվել, որը բավականին լուրջ հանցագործություն է համարվում, և իդեպ ըստ որոշ գնահատականների և փորձագիտական հետազոտությունների 3-ից 2-ը կարծես թե կենթանի ժամանակ են գլխատել, ինչի մասին հետագայում էլ ադրբեջանական որոշ աղբյուրներ փաստել են։ Կարևոր է նաև արձանագրել, որ քաղաքացիական անձանց հանդեպել են բավականին լուրջ հանցագործություններ տեղի ունեցել, հայտնի դեպքը Թալիշի Խալաֆյանների ընտանիքն է, և նաև 92 ամյա կնոջ և խոշտանգումը և սպանությունը, նաև գիտենք, որ ականջներն են կտրել, նաև կարևոր է արձանագրել դպրոցի հրետակոծության դեպքը, քանի որ հենց դպրոցական ժամին դպրոցի տարածքը հրետակոծվել է Ադրբեջանի կողմից, և դրա հետևանքով մեկ երեխա սպանվել է, մի քանի երեխա վիրավորվել են։ Երբ ապրիլի 10-ին վերադարձվել են 18 մեր զինծառայողների մարմինները, մարմինների փոխանակման ծրագրի շրջանակներում, 18-ի դեպքում էլ արձանագրվել է, և մեր կողմից, և
կարմիր խաչի ներկայացուցիչների ներկայությամբ արձանագրվել են դիակապտության խոշտանգումների դեպքեր եւ բոլորի դեպքում 100%-ով։ Թե ինչ է կատարվել հետագայում համապատասխան իրավական գնահատական տալու ուղղությամբ, նախ մարդու իրավունքների պաշտպանի հաստատությունը 1 նախնական ապրիլի 21-ին 2016 թվականի նախնական միջանկյալ զեկույց է հրապարակել, ընդհանուր առմամբ նկարագրելով այդ փաստերը, ինչ ես շեշտեցի, հետագայում նաև 2016 թվականի դեկտեմբերի 9-ին վերջնական և ավելի լայնածավալ, լայնընդգրկուն զեկույցն է հրապարակվել համապատասխան փաստերով, գնահատականներով, համեմատություններով և այլն։ Իսկ իրավական գնահատական տալու տեսանկյունից և համապատասխան պատասխանատվության ենթարկելու տեսանկյունից, այս բոլոր դեպքերով հարազատները, հատկապես զոհերի հարազատները դիմել են Մարդու իրավունքների Եվրոպական դատարան Ադրբեջանի դեմ։ Այստեղ պետք է փաստել, որ սա հարազատների իրավունքն է, հարազատների գործընթացն է, և Մարդու իրավունքների պաշտպանի հաստատությունը կամ պետական մարմինները այստեղ գործառույթ չունեն, քանի որ ՄԵԴ-ի ընթացակարգն է դա ենթադրում, որ անհատները պետք է դիմեն պետության դեմ։ Եվ տեղյակ ենք հրապարակային տեղեկություններից, որ բավականին արագ ժամանակահատվածում ՄԵԴ-ը 23 դրվագով ընդունել է հայցերը և արդեն քննարկման կոմունիկացիայի փուլում է։ Ես համոզված եմ, որ առաջիկա տարիների ՄԵԴ-ը համապատասխան որոշումները կկայացնի, Ադրբեջանին պատասխանատվության կենթարկի, և հուսով եմ, որ դա որոշ չափով նաև զսպի չանգամանք կլինի Ադրբեջանի համար, որպեսզի հետագայում գոնե այսպիսի համակարգված զանգվածային խախտումներ տեղի չունենան։ Շնորհակալություն, պարոն Բեգլարյան։ Պարոն Արուստամյան, դուք շատ հանգամանալից նշեցիք ժամերի, րոպեների ճշգրտությամբ այն հերթականությունը, որով դեպքերը ծավալվել են։ Հենց այս ժամանակահատվածի հետ կապված կա լայնորեն տարածված միֆ, անուններ իրականում չեմ ցանկանում նշել, բայց խոսքը և երևանյան ռազմական պաշտոնյաների մասին է, և Ստեփանակերտյան, որ չգիտեմ, մեկը քնած էր, մեկը տեղում չէր, առանց անունների վրա կենտրոնանալու կցանկանայի, որ պարզաբանեք մեր հեռուստադիտողների համար, ցույց տալով պաշտպանության բանակի և նաև Հայաստանի Հանրապետության զինված ուժերի գլխավոր շտաբի պատրաստվածությունը և օպերատիվ արձագանքը այդ առաջին րոպեներին։ Առաջին հարցի ընթացքում էլ ներկայացրեցի, որ բանակի հրամանատարը եղել է տեղում, դեպ նշեմ, որ ժամը 23:00-ի սահմաններում ինքը դուրս եկավ կաբինետից, մոտ կես ժամով եղավ Հանրապետության նախագահի մոտ, ընդ որում այդ ժամանակահատվածում հետախուզության պետը ուղղակի իրան ներկայացրեց հեռախոսի միջոցով առկա տեխնիկական հետախուզության միջոցների եղած տվյալները, որով ուղղակի կանխատեսվում էին, հնարավոր էր կանխատեսել, որ ինչ որ գործողություններ առանց ինչ որ ծավալի, առանց ինչ որ ուղղության, ուղղակի պահանջում էին զգոնության բարձրացման միջոցներ։ Շնորհակալ եմ, հեռախոսազրույցների մասին է խոսքը։ Այո, որից ելնելով բանակի հրամանատարը արդեն անմիջապես ժամանեց շտաբ և արդեն ներկայացրեցի արդեն անմիջապես այդ հյուսիսային ուղղությամբ տեսաձայնագրման տեղեկատվության հիման վրա ամբողջ բանակի վարչությունը աստիճանաբար բերվեց ուժեղացված աշխատանքային, այնուհետև մարտական աշխատանքային ռեժիմի, և նույն կարգավիճակով աստիճանաբար բերվեցին, կանչվեցին զորամասերի հրամանատարները, այնուհետև սպայական կազմը ամբողջությամբ, այնուհետև արդեն զորքերը աստիճանաբար դուրս բերվեցին մարտական կերպարման շրջաններ։ Պարոն Արուստամյան, Երևանում գլխավոր շտաբի հետ կապը նույնքան օպերատիվ էր պահպանվում այդ ժամերին։ Այո, անմիջապես զեկուցվում էր առկա ինֆորմացիան, ու սկզբնական շրջանում իհարկե օպերատիվ հերթապահին, այնուհետև մեր հետ
կապ էին հաստատում և կապեցին և օպերացիվ վարչության պետը, այնուհետև գլխավոր շտաբի պետնը մի քիչ ուշ արդեն կապել, ժամը չեմ կարող տենց հիշել, որտև անընդհատ մեր մոտ արդեն զորքերից տեղեկատվության հավաքագրման հարցերով էի ես անմիջապես զբաղվում, վերադասի հետ արդեն կապը պահպանում էր բանակերամատարը։ Ժամը քանիսին պարզդարձավ, որ սա արդեն առանձին դիվերսիոներ թափանցման փորձեր չեն, այլ ուրիշ բան է։ Եթե ամբողջովին լիարժեք գնահատական տանք, որ սա արդեն մարտական գործողություններ են, այլ ոչ թե բան, առավոտյան ժամը 5-ին, որ ամբողջովին արդեն գրոհների կամ հրետանու կրակի այդ ինտենսիվության արդյունքում սպասում էր։ Կրակի ինտենսիվությունը դեռ նորից եմ կրկնում, 2015 թվականին և 16 թվականին եղել է նույն ինտենսիվությամբ կրակ և ականներից և հրետանուց։ Ուղղակի այդ ժամի դրությամբ արդեն զրահատանկային ստորաբաժանումներ էին դիտարկվել, որից ելնելով ու առաջնագծին անմիջապես մոտիկ, ու արդեն այդ ժամի դրությամբ ավելի մեծ քանակով, քան նախկինում 2-3 հատ այս կողմից հյուսային ուղղություն, հյուսային ուղղությունից հարավային ուղղություն, նախկինում տենց խուսավարում իրանք իրականացնում էին, բայց այս անգամ արդեն այդ ժամի դրությամբ բավականին 6, 7, 10 տարբեր ուղություններում արդեն տարբեր քանակությամբ զրահատեխնիկա է նկատվել, որից ելնելով արդեն պարզ երևում էր, որ մարտական գործողություններ են սրանք, ոչ թե ձվիրսոն գործողություններ։ Պարոն Արուսնամյան, այսօրվա պայմաններում տեսահսկման, տեսադիտարկման, հանկարծակի ռազմական գործողություններ սկսել բավականին դժվար է։ Եվ կա այսպիսի տեսակետ, որ Ադրբեջանի ռազմական առաջնագծային քաղաքականությունը սկսած 2014 թվականից հենց այս նպատակը ուներ՝ անընդհատ զորքեր կենտրոնացնել, հետո հետ քաշել կամ չքաշել, մի մասը թողնել, խուսանավումներ իրականացնել, անընդհատ կրակի ինտենսիվությունը, ինչպես դուք ասացիք, բարձրացնել, որպեսզի պետ եկած պահին մենք չկարողանանք կողնորոշվել։ Եթե մի փոքր ինքներս մեզ հետ անկեղծ լինենք, կարող ենք ասել, որ առնվազն այդ մասով նրանց մարտավարությունը աշխատեց և կարողացան մի փոքր հանկարծակի վերել մեզ։ Իրականում, այո, նրանց այդ առումով հաջողվեց մեզ մի քիչ մոլորեցնել և հանկարծակիության աստիճանը հասցրեցին բավականին լուրջ աստիճանին և դրա շնորհիվ հաջողվեց հանկարծակիություն ապահովել։ Պարոն Բեգլյան, դուք ունեք պետական աշխատանքի բազմապիսի փորձ և բացի այդ մասնագիտությամբ էլ քաղաքագետ եք։ Ինչ եք կարծում, ինչ գործիքակազմ է հարկավոր, խոսքս ռազմական գործիքակազմի մասին չէ, այլ իրավաքաղաքական և դիվանագիտական, թշնամուս զսպելու համար։ Սա բնականաբար նոր հարց չէ, արդեն 4-5 տարի զբաղեցնում է մեր հասարակական քաղաքական դիսկուրսը, բայց 4-5 տարի առաջ իրավիճակը այլ էր, էսկալացիայի մակարդակը այլ էր, այսօր այլ է։ Այսօրվա դիրքերից ինչ եք կարծում, ինչ գործում մեխանիզմներ կան պատերազմը առնվազն հետաձգելու համար։ Նախ պետք է փաստենք, որ բոլոր ոլորտների գործիքակազմերը դրան կոմպլեքս են, այսինքն պետք չէ ռազմականը առանձին դիտարկել, քաղաքականը, իրավականը առանձին, սրանք մեկը մյուսին լրացնում են։ Եթե ռազմականում թույլ ենք, թույլ կլինենք նաև դիվանագիտական, քաղաքական, իրավական ճակատում և հակառակը։ Հիմա, քանի որ 16 թվականից հետո բավականին լուրջ հետևություններ են կատարվել և լուրջ փոփոխություններ են կատարվել առաջնագծում և նաև թիկունքում այն ուղություններով, որոնք սպասարկում են առաջնագծին, որոշակի հետևություններ են կատարվել նաև բանակի կառավարման ոլորտում, սրան զուգահեռ նաև հետևություններ կատարվել են և պետք է կատարվեն դիվանագիտության մեջ, իրավաքաղաքական ճակատում, ինչու՞ չէ նաև տնտեսության մեջ։ Հիմա, թե ինչ պետք է անենք, որպեսի ավելի շատ զսպենք, կարծում եմ, պետք է դիտարկենք այս կոմպլեքսի մեջ, նախ դիվանագիտական ճակատում 16 թվականի ապրիլը որոշակի մեզ նաև հաջողություն կամ ինչ-որ չափով քարտ տվեց մեր դիվանագիտությանը, ցույց տալու համար, որ Ադրբեջանը ոչ միայն սպառնում է, այլ նաև կոնկրետ գործողությունների է դիմում պատերազմի գնալու, պատերազմի դիմելու հարցում, և սա պետք է ու որոշ չափով եղել է մեր դիվանագիտության գործիքներից մեկը, որպես զսպիչ միջոց,
տեսանք 16 թվականին Վիեննայի եւ Սանկտ Պետերբուրգի պայմանավորվածությունները, այդ հայտարարությունները ցույց են տալիս, որ հայկական դիվանագիտությունը հիմնականում ճակերտավոր խաղացել է կամ շեշտադրել է հենց այս ուղղության վրա։ Դրանից հետո իհարկե այդ միտումը շարունակվել է, բայց կարծում եմ մենք առ այսօր բավարար չափով դեռևս չենք օգտագործել այն հնարավորությունները, ինչ որ 16 թվականի ապրիլը եւ նաեւ հետագա ադրբեջանական գործողությունները, հայտարարությունները տալիս են։ Միգուցե էլի օգտագործվում է, բայց հրապարակային տեղեկություններ այդ ուղությամբ չի ասի, թե բավարար չափով կան, այսպես ասեմ։ Երկրորդը իրավական ճակատում այդքան էլ հեշտ չէ, անկեղծ ասենք, քանի որ բավականին բարդ հակամարտություն է մեր հակամարտությունը, Ադրբեջանն էլ բավականին լուրջ իրավական գործիքներ, հնարավորություններ ունի եւ վերջին 10-15 տարվա ընթացքում իրենք փորձում են երկարաժամկետ ռազմավարական կտրվածքով օգտագործել այս գործիքները, այդ թվում կորզելով մարդու իրավունքների եվրոպական դատարանից համապատասխան որոշումներ, այդ թվում փորձելով ՄԱԿ-ի հարթակը օգտագործել, այլ հարթակներ եւ այլն։ Նույնը պետք է մենք փորձենք հնարավորինս եւ նաեւ փորձում ենք, ի դեպ, վերջին տարիներին ակտիվացել է այս ուղղությունը, որ պետք է հակակշռենք ադրբեջանական իրավական քայլերին։ Բայց բոլորս էլ հասկանում ենք, որ այս հակամարտության լուծումը քաղաքական է, եթե նույնիսկ կա լուծում, ոչ թե իրավական։ Ու նմանատիպ հակամարտությունները ընդհանրապես աշխարհում քաղաքական գործիքակազմերով են կարգավորվում։ Եվ նաև ես կուզեի հատուկ շեշտադրել տնտեսական, ժողովրդագրական ուղղությունները։ Պետք է հասկանալ, որ այս հակամարտությունը երկարաժամկետ հակամարտություն է, 30 տարի է թեժ դրության մեջ է հակամարտությունը, չխոսենք նախքան 88 թվականի վիճակի մասին, եւ դեռևս տասնամյակներ շարունակ, եթե այսպես դիտարկում ենք տրամադրությունները հատկապես Ադրբեջանում, տասնամյակներ շարունակ մենք դեռ հակամարտային վիճակում ենք լինելու։ Հետևաբար պետք է մեր տնտեսության վրա այնքան ուշադրություն դարձնենք, որ ժամանակի ընթացքում տնտեսությունը եւ անվտանգային համակարգը սերտաճած լինեն, տնտեսությունը սպասարկի բանակին, բանակը սպասարկի տնտեսությանը, եւ որքան տնտեսությունը ուժեղանա, բնականաբար այնքան դա իր բազմակողմանի ազդեցությունը կթողնի եւ անվտանգային համակարգի եւ ժողովրդագրության եւ դիվանագիտության վրա։ Հետեւաբար նաեւ ժողովրդագրությունն էլ պետք է այս նույն փաստարկներից բխեսներ, ելի կարճ ժամկետներում հնարավոր չէ ժողովրդագրական հարցերը լուծել, պետք է ռազմավարական պլանավորում ունենանք մենք բոլորս, մեր պետությունը, Հայաստանը, Արցախը, նաև ժողովրդագրության ուղղությամբ տասնամյակների կտրվածքով պետք է մտածենք, թե 40-50 տարի հետո ինչի ենք հասնելու, եւ այդ ժամանակ դա ինչպես կարող ենք ինչ որ ձևով փոխակերպել անվտանգային առավելությունների։ Պարոն Բեգլարյան, համարեք, ես այս քննարկման 4 մասնակիցն եմ։ Ժամանակին ես մի միտք եմ հնչեցրել, որ առանց Սյունիքի եւ Արցախի, հատկապես Արցախի Մերձարաքսյան հատվածի տնտեսական եւ ժողովրդագրական յուրացման Հայաստանը որպես պետություն ապագա չունի։ Ոչ թե որ առանց դրանց միգուցե մենք կորցնենք ինչ-ինչ տարածքներ կամ հակամարտությունը անբարենպաստ ընթաց կսանել, առհասարակ Հայաստանը որպես պետություն ապագա չունի, նկատի եմ ունեցել, որ առանց Արցախի չկա Սյունիք, իսկ դրանից հետո ուղղակի վերջանում է մեր պետությունը։ Համաձայն եք արդյոք այս գնահատականի հետ կամ նրա առանձին դրսևորումների, եւ եթե այո, ապա ինչու։ Համաձայն եմ, միգուցե որոշ դրվակներում դա կարող է մի քիչ չափազանցեցված հնչել, քանի որ շատ դեպքերում կախված է իրավիճակից։ Մյուս կողմից ես կարծում եմ, որ սա այն գլխավոր առանցքներից, հենասյուններից մեկն է այս տարածքների եւ ընդհանրապես Արցախի բավարար չափով ժողովրդագրական ու տնտեսական յուրացումը, որը էականորեն կբարձրացնի Հայաստանի եւ Արցախի, այսինքն ընդհանուր մեր հայրենիքի երկարաժամկետ անվտանգ
ապագայի հավանականությունը։ Շնորհակալություն, պարոն Բեգլարյան։ Տիկին Գարսյան, ձեր նախորդ խոսքում դուք արդեն իսկ հիշատակեցիք, թե ինչ բարդ էր մեր մեկնարկային վիճակը և կացությունը այն ժամանակ, երբ նոր-նոր էինք սկսում, չկար ցամաքային ոչ մի կապ Ղարաբաղի հետ, չկար կայացած բանակ, զինված ուժեր, դրա ավանդույթը շուրջ 70 տարի չէր եղել, և քանակապես բնականաբար, ինչպես և այսօր, այն ժամանակ նույնպես մենք զիջում էինք Ադրբեջանին և մարդկային առումով, և զենքի ու սպառազինություն էին, բայց կար մի շատ կարևոր բան, լեգիտիմ պահանջ, որը ձևակերպված էր Ղարաբաղը մերնա այդ արտահայտությամբ, և դրա շնորհիվ ամեն ինչ հնարավոր դարձավ, հայտնվեցին մարդիկ, որոնք ճիշտ ժամանակին, ճիշտ տեղում հայտնվելով կարողացան այդ լեգիտիմ պահանջը կյանքի կոչել։ Ինչպես է գնահատում վիճակն այսօր, արդյոք այդ պահանջը, որ Ղարաբաղը մերն է և հետ դարձի ճանապարհ չկա, նույնքան ամուր է և անժերության դեպքում մենք նույն հաղթական արդյունքը կունենանք։ Նկատի ունենալով, որ ես երևի մի 15 տարի Արցախից դուրս չեմ գալիս, երևի հստակ կարող եմ մենակ արցախյան հատվածի համար ասեմ, որ միանշանակ, նույնիսկ ավելի ամրացած, որովհետև ուզեք, չուզեք, պահանջատեր լինես, քո լեգիտիմ պահանջը ներկայացնես քո հայրենիքի, քո հողի համար ու քո հողի արդեն որը ջրված է արյունով քո զավակների, դա լրիվ տարբեր բանա, հիմա ավելի ուշեղ է հավատացեքից։ Ապրելը ցույց տվեց էլի, որ դա բոլոր հայերի մեջ է, հայության բոլոր հատվածի մեջ է։ Ես վստահ եմ, որ դա այդպես է լինելու, ուղղակի մենք պետք է չշեղվենք, հետևողական լինենք ամեն ինչում, հետո 30 տարին ինչ է, առնվազն 40 տարի գոնը մենք պետք է համբերություն ունենայինք, գնայինք, չէ, մեր ճանապարհը, ինչպես Վազգեն Սարգսյանն էր ասում, դե վերջ-վերջում մի պատերազմի չէ, վերջ պետք է հասցնենք, գիտեք, ես հիմա զարմանում են, ասում է, վայ, Իլհամ Ալիևը ասել է, որ պատերազմը դեռ չի վերջացել։ Կներեք, ամեն տարի մենք դրա մասին ենք խոսում, ամեն մի արցախցի գիտի, որ պատերազմը չի վերջացել։ Ինքը ասում է, պատերազմի առաջի փուլն է վերջացել, մենք գտնում ենք, որ երկրորդ փուլն է վերջացել, ու չգիտենք, դեռ քանի փուլ ունենք, բայց մենք գիտենք, որ դա տարբեր փուլերից, բայց մի պատերազմա, որը մենք պետք է անպայման իրավարտին հասցնենք ու հասցնելու ենք, դա ձեզ ասում է մի ազնավորություն, որը ինքն է մասնակցել պատերազմի, իր երեխաներն է մասնակցել ու ապրիլի 16-ին թորը արդեն, այսինքն օդից չեմ ասում։ Եթե իմ ընտանիքից 3 սերունդ մասնակցել է այդ պատերազմից, ինչի պիտի մենք բացանենք, որ 4-րդին 3 սերունդն էլ պիտի մասնակցի անուն հաղթանակի։ Տիկին Գարսյան, նախքան մեր նկարահանումը մեզանում պատահական հնչեց քառորյա պատերազմ արտահայտությունը և դուք խիստ վրդովեցիք, ինչու՞… Ես վրդովեցի, որովհետև ինչ է նշանակում քառորյա պատերազմ։ Իստվում է այդ քարորիա խոսքը պիտի սղոցի ցանկացած Մարտակերտի բնակչի ականջը, որովհետև ամենա ինտենսիվ հրետակոծությունը խաղաղ բնակչությունը ընդվորում Մարտակերտում զգացել է ապրիլի 27-ին, 28-ին, գոնը ինձ թվում է ավելի երևի հարիր կլներ ասել ապրիլյան պատերազմ, քան ասենք քարորիա պատերազմ։ Կամ նույնիսկ ապրիլ-մայիսյան։ Ապրիլ-մայիսյան, ու գոնը էլի, գոնը ապրիլյան, էլի, գոնը ապրիլյան, բայց քարորիա պատերազմը իմ ականջն էլ սղոցում, ինձ համար էլ հաճելի չէ լսել դա։ Շնորհակալություն, Տիկին Գարսյան։ Պարոն Արուստամյան, ես ուզում եմ մենք խոսենք առհասարակ թշնամու նպատակների մասին, որքանով մեզ հաջողվեց փաստերի հիման վրա կամ վերլուծության հիման վրա, որովհետև մենք նաև հարկերաված փաստաթղթեր ունեցանք, քիչ թե շատ համապարփակ պատկերացում կազմել, թե ի վերջո ռազմական գործողությունների պլանը կամ միգուցե պլան մաքսիմում, պլան մինիմումը որն էր Ադրբեջանի։ Փաստերից, եթե փաստերին անդրադառնամ, եղել են դեպքեր նույն գործողությունների արդյունքում, որ մեծածավալ
այդ քանակի կորուստներից ելնելով, ինչքան որ իրանք են ունեցել, հատուկ նշանակության ստորաբաժանների, այդ գրոհային ստորաբաժանների գործողություններից հետո, մոտորածիկային ամբողջովին մի հատ մոտորածիկային բրիգադա հրաժարվել է ներքաշվել մարտական գործողությունների մեջ։ Ինչու գործողությունները մեր կողմից չշարունակվեցին, մասնավորապես կորուսյալ դիրքերի վերագրավման համար, շատ լավ հասկանալով, որ մեծ հաշվով դա քաղաքական որոշման հարց է, դա պետք է։ Ոչ միայն, պարզ ասեմ, ներկայացնեմ արդյունքները, մտադրություն եղել է, որոշում կայացված եղել է, արդյոք նախնական հաշվարկներով, ես մեկը չթաքցնեմ, պարզ ներկայացնեմ, մոտորապես 50-ից 70 զոհ տալու արդյունքում պետք է անենք։ Երկու ուղղությամբ էլ։ Այո։ Եվ արդյունքում այդ գնահատականի արդյունքում որոշում կայացվեց, որ չարժե մի կտոր վաշտի հենակետը հետ գրավել ունենալով 50-ից 60 զոհ։ Այսինքն նախ ռազմական տեղեկությունն է ձեռբերվել, որը հիմք է դարձել քաղաքական որոշման համար։ Այո։ Այդ դեպքում ուրիշ հարցնա պան Արսամյան, եթե տեղի չունենար, նաեւ ապրիլի 4-5-ի դրությամբ մենք դեռևս ազատագրած չլինեինք Մարտակերտյան դիրքը, որը փաստորեն ճեղքում է մեր 5-րդ պաշտպանական շրջանի ամբողջ պաշտպանական գիծը, եւ նաեւ ազատագրած չլինեինք Հյուսիսային Գյուլիստանյան ուղությամբ այն դիրքը, որը գտնվում է Թալիշից դեպի Եղնիկներ տանող ճանապարհի վրա, այսինքն վերահսկում է ճանապարհը, այդ դեպքում հնարավոր է, որ մենք գնայինք հրադադարի, թե դա բացառված է։ Իհարկե բացառված է, դա միանշանակ։ Համակարծիք են կարծես։ Այո, վերջով բերեք հաշվի առնենք այն, որ առաջինը իրանց և զինվորական և քաղաքական գործիչներն են դիմել ամեն ինչը կրակը դադարեցնել ուղղությամբ և իրանց առաջարկում են արդեն ով որ միջնորդել է, այդ Միսկի խմբը եւ այլն մնացած կառույցները արդեն իրանց միջնորդությամբ են ներկայացրել այդ պահանջը, որ բերեք եկեք կրակը դադարեցնենք, կաղնեցնենք ռազմական գործողությունները։ Շնորհակալություն պարոն Արուստամյան, տիկին Գարցյան, եթե հիշողությունս չի դավաճանում, ապրիլի 4-ի կեսօրն էր, երբ Շնամին տեղեկություն տարածեց այն մասին, որ ռազմական գործողությունների հետագա ծավալման արդյունքում իրենք թիրախավորել են Ստեփանակերտը։ Վստահաբար հիշում եք այդ մասին։ Ուզում եմ կիսվեք ձեր հիշողություններով, թե ինչ արձագանք սա ստացավ հենց քաղաքում, ինչպես ընդունվեց, կար արդյոք։ Իսկ քաղաքում չէի, ճիշտ ասած։ Ես Մարտակերտում էի։ Չէ, ես Մադաղիս Թալիշ էի այդ ժամանակ, բայց ես չգիտեմ քաղաքացիական բնակչությունը ու դա ոնց է ընդունել, բայց մեզ համար պարզ էր, որ քաղաքը չի կարող ռմբակոծվի, քաղաքը կռմբակոծվեր, եթե մենք իրանք վստահ գիտեին, եթե իրանք ռմբակոծեն Ստեփանակերտը, մենք հնարավորություն ունենք ռմբակոծելու Կիրավաբադը, այսինքն արդյոք իրանց համար դա ձեռնտու էր։ Հարկակշիտ գործողություն արդյոք իրանց համար ձեռնտու է։ Այս հարցով ես ուզում եմ վիճել։ Նախորդ պատերազմի ժամանակ, երբ Թշնամին զբաղված էր Ստեփանակերտի հետևողական ոչնչացմամբ, մենք հաղթում էինք պատերազմը։ Այսինքն իրենք զուտ վրեժխնդրական նկատառումներով կամ մտածելով, որ եթե Ստեփանակերտը դատարկվի, բնակվոնդը ոչնչանա, մենք ամբողջությամբ դուրս կգանք Ղարաբաղից, այդ ընթացքում մենք հաղթեցինք պատերազմը։ Եթե Աստված մի արասե իհարկե, բայց հավանական տարբերակ է, Թշնամին հաջորդ անգամ թիրախավորի նաև Ստեփանակերտը, արդյոք մենք պետք է զուտ հակակշռային մեխանիզմով թիրախավորենք համանման մի քաղաք իրենց մոտ, թե պետք է ճանանք բուն ռազմական խնդիր լուծել, թիրախավել օդանավակայանները, կամուրջները, ինչը կարծում պարոն Արուստամյան։ Նախորդ պատերազմի ընթացքում այդ Ստեփանակերտը թիրախավորելու արդյունքում իրանք ինչ ստացան։ Ոչինչ։ Ոչ թե ոչինչ, այլ նա հակառակը մեր առջև խնդիր, նպատակ առաջացավ, որ վերացնել այն հենակետերը, որտեղից կրակ ավարում Ստեփանակերտի ուղությամբ, և արդյունքում հասանք դրան։
հիմա հերթական անգամ փորձեն ավելի մեծ խորքից կրակել, արդյունքում ավելի մեծ տարածներից կհրաժարվեն, ստիպված կլինեն հրաժարվելու։ Պարոն Բեգլյանի տարբերություն Տիկին Գալստյանի, եթե հիշողությունը չի դարձան, դուք եղել եք Ստեփանակերտում։ Այո, ես եղել եմ Ստեփանակերտում, քանի որ քաղաքացիական պաշտոն էի զբաղեցնում եւ կառավարությունում էի։ Բնականաբար ամսի 4-ի հայտարարությունը, որ պատրաստ են Ստեփանակերտը ռմբակոծել, հրթիռակոծել, որոշակի անհանգստություն ոմանց մոտ տագնապ առաջացրել է, որը շատ նորմալ է ցանկացած պետությունում, ցանկացած հասարակությունում նմանատիպ ռեակցիա առաջացնել։ Բայց մյուս կողմից բավականին հանգստացնող հայտարարություն եղավ Պաշտպանության բանակի կողմից, քանի որ Պաշտպանության բանակը գրեթե ուղիղ տեքստով ակնարկեց կամ ասեց հակակշռի, հնարավոր հակակշռի մասին։ Սա արդեն որոշակի վստահություն ստեղծեց հասարակության մոտ, որ Ադրբեջանը այդ քայլին չի գնա, քանի որ բավականին լուրջ գին կվճարի դրա դիմաց։ Պարոն Արսլանյան, մենք խոսեցինք այն մասին, որ որոշակի առումով թշնամուն հաջողվեց 2016 թվականի ապրիլի 2-ի գիշերը մեզ հանկարծակի վերել։ Իրականում այսօր առնվազն իմ համոզմամբ դա շատ հեշտ է, որովհետև պետք է ընդամենը մի քանի ժամվա ընթացքում ռազմաճակատի որևէ հատվածում ապահովել քանակական գերազանցություն եւ փորձել ճեղքում մտցնել։ Բայց ապրիլից հետո ամբողջությամբ փոխվել է առաջնագիծը, ես նկատի ունեմ մեր հատվածում, եւ օպերատիվ հետախուզության եւ տեսադիտարկման առումով այս երկու տեղեկությունը, եթե համադրենք, կարող է Ադրբեջանի հաջորդ հարձակումը նույնպես անակնկալ լինել, կամ ո՞ր չափանակնկալ կարող է դա լինել։ Ոչ, իհարկե ոչ։ Ապրիլյան գործողություններից հետո անմիջապես բանակի հրամանատարի ղեկավարությամբ վերլուծություն կատարվեց, խոր վերլուծություն։ Եհ այդ բերվեցին ամբողջ մեր բաց կողմերը, թույլ կողմերը, մեր թերությունները, իհարկե դրականը, այն ինչ որ հաջողվեց ռազմական գործողությունների արդյունքում, եւ դրանց հիմա վրա կատարվեց լուրջ աշխատանք ոչ միայն դիտարկման համակարգի զարգացման ուղղությամբ, այլ նաեւ համաշինական կառույցների զարգացման, ղեկավարման համակարգի օպերատիվության կատարելագործման եւ բազում ուղղություններով եւ ներկադրությամբ, այո, վստահ կարող ենք ասել, որ այդ տարբերակով գործողությունների վերսկսելուն հնարավոր չէ, որ այդ ժամանակահատվածում ինչ հաջողվեց իրան այդ ապրիլյան գործողությունների ընթացքում ներկադրությամբ նույն կերպով անցնել, վերսկսել ռազմական գործողությունները, իրոք հնարավոր չէ։ Հարգելի հեռուստադիտողներ, ավարտվեց 2016 թվականի ապրիլյան ռազմագործողությունների մասին մեր թողարկումը։ Այն հիմնական հետևությունները, որին եկանք այսօր, թերևս հետևյալն են։ Թշնամուն հաջողվեց մի փոքր անակնկալի բերել մեզ, որը երկար տարիների մշակված մարտավարություն էր, բայց չնայած դրան մեզ հաջողվեց շատ արագ վերախմբավորել և կանոնավոր բանակի, և պահեստազորայինների ու կամավորականների ուժերը, և խափանել թշնամու մտադրությունները կամ առնվազն դրանց մեծ մասը։ Ավելին, քան Ադրբեջանը գրավեց առաջին գիշերվա հանկարծակիության հաշվին, նրանց անել չհաջողվեց։ Երկրորդ կարևոր հետևությունը. Այս պատերազմի արդյունքում մենք կորցրինք որոշողակտորներ, ինչը իհարկե ցավալի էր։ Սակայն, ինչպես այս քննարկման ընթացքում եւս մեկ անգամ վերահաստատեցինք, կար դրանց ազատագրման եւ ռազմական պլանը եւ գործնական հնարավորությունը։ Սակայն, առաջնորդվելով ռացիոնալ նպատակահարմարության սկզբունքներից, որոշում է կայացվել նորանոր զոհերի գնով չգնալ այդ քայլին, որովհետև թշնամուն հաջողվել էր գրավել ընդամենը մարտավարական նշանակություն ունեցող տեղամասեր և բարձունքներ և ոչ երբեք ռազմավարական։ Եվ ամենակարևորը, Արցախի և առհասարակ Հայաստանի անվտանգությունը, Արցախում ապրող մեր հայրենակիցների անվտանգությունը շարունակում է մնալ մեր գերակա առաջնահերթությունը։ Եվ ինչպես այսօր փաստեցինք, եթե եւս մեկ անգամ լայնամասշտաբ սպառնալիք լինի այդ առաջնահերթությունը, ապա մենք դարձյալ պատրաստ ենք ռազմական գործողությունները տեղափոխել հակառակորդ պետության տարածք։ Հարգելի հեռուստադիտողներ, շնորհակալություն ձեր ուշադրության համար, կհանդիպենք հաջորդ ուրբաթ։